Բարև ձեզ, Նեոնուզի եթերում լուրերն են օրվա կարևորի մասին համարոտ։ Ձեզ հետ Քնար Մանուկյանն է։ Այսօր Գարեգին Նժդեհի մետրոյի կայարանում ոստիկանները ընկել են մի երիտասարդ տղամարդու ետևից, անհետև կրակելով սպանել։ Քաղաքացիների խոճապի պատասխան ոստիկանները պատճառաբանել են, թե նա հանցագործ է։ Ներկա պահին ականատեսների փոխանցմամբ տարածքն անշաղաղ է։ Մեր աղբյուրները հայտնում են, որ սպանվածը մի քանի ավազակային հարձակումների հեղինակ է։ Այլ աղբյուրի հաղորդմամբ տղամարդը չի սպանվել, այլ ծանր վիրավորվել է։ Ի դեպ, ոստիկանության հասարակականության հետ կապի և լրատվության վարչության պետ գնդապետ Աշոտ Ահարոնյանը չի երգում, որ եղել են կրակոցներ։ Այժմ փորձում են ճշտել դեպքի մանրամասները և հավելյալ տեղեկությունների դեպքում կտեղեկացնենք։ 3 Արարատի մարզի սահմանամերձ գյուղերից մեկի խմելու և կենցաղային օգտագործման ջրի հսկիչը գյուղացիներին զգուշացրել է։ Ջուր հավաքեք, պահեք, մեկ շաբաթ ջուր չի լինելու։ Այժմ նախագահ Հովիկ Աբրամյանի հողերն են ջրելու։ Այն որ ոռոգման ջրերը հողի համար առավել սննդարար են, քան աղբյուրինը, բոլորին է հայտնի։ Սակայն երբ Աբրամյանի մարտիկ ընտրել են երկրորդ տարբերակը կամ երկուսը միասին, խոսում է այն մասին, որ գյուղնախարարության հեքիաթներին հակառակ մարզում ոռոգման ջրի խնդիր կա։ Ի դեպ, հսկիչը մխիթարել է, թե իրենք մենակ չեն, հարակից երկու գյուղերը ևս բաղ են։ Գյուղում, որտեղ գյուղացիներին զգուշացվել է շաբաթական 2, լավագույն դեպքում 3 անգամ են ջուր տալիս, այլ են մի քանի ժամով, Աբրամյանի ծննդավայրում Մղչյանում շուրջ ջրա ջրամատակարարումն ապահովված է։ Հստակեցվել են վիրահայոց թեմի խնդիրների լուծման ուղիները։ Ինչպես հաղորդում է Մեդիամաքսը, ՎՀԱՓ-ի հայրապետն այդ մասին ասել է Թբիլիսիում իր պատվին համայն Վրաստանի Պատրիարքի կողմից տված պաշտոնական ընդունելության ընթացքում։ Տեղեկացնելով հունիսի 10-ին Վրաստանի նախագահ Միխայել Սաակաշվիլի հետ ունեցած հանդիպման մասին, ամենահայոց կաթողիկոսը մասնավորապես ասել է. Զրույցի ընթացքում հստակեցվեցին խնդիրների լուծման ուղիները, իբրև առաջին քայլ վիրահայոց թեմին առաջիկայում կշնորհվի իրավաբանական կարգավիճակ, ինչպես և Հայաստանում վրաց եկեղեցական համայնքի։ Իսկ հաջորդ փուլում կքննարկվի եկեղեցիների վերադարձման խնդիրը։ Հարկենք համարում նշել, որ Հայաստանում երբևէ որևէ խոչընդոտ չի եղել և չկա վրաց համայնքի գրանցման համար։ Վրաստանի նախագահը նաև վստահեցրեց մեզ, որ անհրաժեշտ աշխատանքներ կիրականացվեն Վրաստանի մշակութային ժառանգության մաս հանդիսացող հայկական եկեղեցիների պահպանության և փլուզված եկեղեցիների վերականգնման համար։ Արարատ Զուրաբյանը հայտարարել է ՀՀՇ-ից և ՀԱԿ-ից հեռանալու մասին։ ՀՀՇ-ի վարչության անդամ Արարատ Զուրաբյանը և Հրաչյա Հակոբյանը հայոց համազգային շարժում կուսակցությունից դուրս գալու դիմում են ներկայացրել։ Հիշեցնենք, որ մինչև 2010 թվականի հունիսի 17-ը Արարատ Զուրաբյանը ՀՀՇ-ի վարչության նախագահն էր։ Այդ օրը տեղ ունեցած ՀՀՇ-ի վարչության նիստի ժամանակ կուսակցության վարչությունը որոշեց ընդունել վարչության նախագահ Արարատ Զուրաբյանի հրաժարականի դիմումը։ Արարատ Զուրաբյանը շարունակում է մնալ ՀՀՇ-ի վարչության անդամ։ Տիգրան Կարապետյանը ստրեսի մեջ է, բայց այն է, որ մինչև օրս Կարապետիչը հույս է ունեցել, թե կարող է ինչ-որ ձևով վերադարձնել ԱԼՄ հեռուստաընկերությունը, կամ գոնե հնարավոր է համարել, որ իրեն կտրամադրվի ցանկացած հեռուստաընկերությունում որևէ եթերաժամ, ասում են նրա երաշխիքներ են տվել վերևներից, ինչը սակայն տեղի չունեցել և նա վաճառել է ԱԼՄ հոլդինգը։ Ժողովրդական կուսակցության վերջին համաժողովից հետո, որտեղ ձևավորվել է ժողովրդահայրենասիրական ուժերի միավորման համակարգող խորհուրդ, Տիգրան Կարապետյանը հայտարարել է, որ այսպես անիմաստ է շարունակել։ Այնտեղպես Կարապետիչն այդպես է արտահայտվել իր շրջապատում, նա վերջնականապես հիասթափվել է այն բանից հետո և վերջին հարավակին գրեթե մարդ չի եղել։ Այս պահին Կարապետիչը Վրաստանում է, թե ինչու է ժողովրդական կուսակցության առաջնորդը մեկնել Վրաստան, դեռ պարզ չի, Կարապետյանն անհասանելի է։ Ակնհայտ է միայն, որ կարանցի լավ տղան, ինչպես իր մասին սիրում է ասել ինքը, ձեռնունայն մնաց քաղաքականության մեջ ևս։ Առաջիկա խորհրդանական ընտրություններում թեժ պայքար է սպասվում։ Քանի որ Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանը լիսկան պատրաստվում է գործադրից անցնել օրենսդրիտ գործունեության, անել ԱԺ-ի պատգամավոր Սաշիկ Սարգսյանի ընտրատարածքում, որտեղ նախորդ ընտրություններում եղել են մրցակիցներ։ Նշենք, որ հարազատ հանրապետականում նրա կերպարը նույնպես անընդունելի է դարձել և կարծիքներ կան, որ լիսկան վարկաբերկում է հանրապետականին։ Գլխավոր լուրերն այսօր այսքանն էին, մնացեք խաղաղությամբ։